Bakın Arsenyan OB. Tebuda'da inka. Tebuda'da cehennemde tebuda'da de saysolda svağı çıkas. Hayat matmutyan meşko anunu çıkar bir. Teteden jogavurtim mortum ben. Hiç asem. Es meş jogavurta. Es meş jogavurta arjani yenisi çıkanutyan. Tovaylen. U baderazm heruşe baderazm neluya. Embes baderazm. Հայաստանի հողին վրա, Հայաստանի հողին վրա գրվելու է Ադրբեջանցին Բարսիկը ու Թուրքիան։ Ու ռուսը։ Մեր երկրի հողի վրա Հայաստանը պատերազմից ադերապեմ առնելու։ Բոլոր հրաբարագիչները, բոլոր նախկին հայտնի մարդիկ ոչ մեկը իր վրա պատասխանատվություն վերցնել չի ուզում։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արցախյան բոլոր պատերազմների մասնակից ազատամարտիկ Շահի Աճեմյանի շնորհակալություն, պարոն Աճեմյան, հրավերներով համար։ Գիտեմ, որ տևական ժամանակ հարցազրույցներ չեք տվել։ Ինչով էր պայմանավորված այս լռությունը եւ ինչպես կգնահատեք վերջին ամիսներին մեր իրավիճակը։ Անգերձ ասած, արդեն 4-րդ ամիսն է, ոչ մի հարցազրույցի չի ուզում մասնակցել, բայց ես ես շատ եմ հարգում, դուք իմ նաև ընկերս եք։ Վաճառը այդ է, որ արդեն, ինչպես ասեմ, ըսկում եմ ժողովուրդը հոգնել են խոսակցությունից, մարդիկ, որ խոսում են անընդհատ, խոսում են, բան չփոխվում։ Իսկ ես առաջին մի օրից խոսացողներից եղել եմ, բարգությամբ խոսել եմ, հանգիստ խոսել եմ, բացադրել եմ, իմ բացադրությունները, խոսքերը, ենթադրությունները, ինչ որ սկսել եմ ասել եմ, մարգարեությամբ ես իրականացամ ամեն ինչ։ Էլ ինչ խոսենք, հասկացողը հասկացավ, չի հասկացողին էլ ինչ կար ասանել, գլխին քարով խփելով չես կարա հասկացնել։ Դրա համար չէի ուզում ելույթ ունենալ, բայց այսօր խոսենք։ Պարոն Աճեմյան, տեղ ունեցավ ողբերգական դեպք, 15 զինվոր փաստորեն ողջ-ողջ այրվեցին։ Ինչ կասեք այս մասին, որովհետև հիմա տարբեր կողմից վարկածներ են, հա, հնչում, որ սա պարզապես միջադեպ էր, պատահար էր, մյուս կողմից նաև չի բացառվում դիվերսիայի տարբերակը։ Դուք ինչպես կգնահատեք, որտեվ ձեր կյանքի կեսը անցկացրել եք բանակում, շատ լավ գիտեք, հա, ինչ կարող էր տեղի ունենալ։ Գիտեք, բոլոր զարգացած երկրներում գրագի մասնակետներ կան, կննիչներ կան, հոսանքից ասկսել, գազից ասկսել, թե ինչից ասկսել, հատուկ մասնակետներ կան, բայց մեր երկրում, ինչպես Շուգան, ինչ էր անունը, Դաշիր, Շուգան, որ բայթեց, Սուրմալուն, ներողություն, Սուրմալուն, որ դրակեց, ամիջապես եզրակացություններ են, այդ վաղ էլ զիզաղելի էր, որ ով եք, ինչ եք դուք, այդ երբ հասցրեցիք, այդ տեսակ բաներ քանի օր կդևի, երբեմն շաբաթներ կդևի, քննությունը իսկական պատճառը բարձելու։ Բզդիկ մի մուր, գրագից մի փոքր գդոր լաբորատորները կարան իմանալ, թե ինչից ավարվել։ Եթե եղել է այդտեղ քիմիական նյութ, եթե եղել է բայթուցիկ, եթե եղել է բենզին, եթե եղել է չգիտեմ ինչ, ես դրա մասնակետը չեմ, մասնակետներ կան։ Իսկ մեր երկրում, մեր դխմարները, վարչապետից սկսած, ամիջապես, այսպես եղել է, այնպես եղել է, այնպես եղել է, թեր հելը ովևէ մեկը չգիտեր, թե երկու հոգի ողջ մնացած է, մարդ չէր իմանում, ամիջապես մի քանի ժամ ետ, Նիկոլ ասում է, այսպես է, այնպես է, պատմությունը, սենարը պատմում։ Ընկեր, ուր են եզրակացությունը այդ մասնակետներին, այդ քննիչների, այդ լաբորատորներին։ Ես չգիտեմ ինչպես ավարվել։ Կարող եմ գրագը էլեկտրիկից ասկսել, առաստաղից առաստաղը վարվել ընկել է սենյակի մեջ։ Առաստաղը վարվել է, հետո միանգամից բլզվել է սենյակի մեջ, չեմ կարող ասեմ, ես դրա մասնակետը չեմ, ականատեսը չեմ, բայց ամեն ինչին ցևը կա, կարող է դիվերսիա լինի, հազար մեզ հատ բան կլինի, չէ, դրա պատասխանը, ինչ նյութ է եղել, որ գրակը բռնկվել է, լաբորատորներ կան, չունեն այդ լաբորատորը,
Թոփերը մասնակետ։ Դրսից թոփերը մասնակետ օգնել իրաց։ Պարզվեց, որ 10-ից ավել զինվոր հենց անկողնու մեջ են մահացել։ Հնարավոր համարում եք Հրդեհի դեպքում, որ գոնե չփորձեին տեղաշարժվել։ Հրանչյան, կարող է թուրքը մոտեցել է, մի հատ գազա բացել սկիզբը, բոլորին քնածրել է, հետո գրագի, չէ, չէ, ամեն ինչ էլ գարանի, ես չեմ գարանցել, ես իրավունք էլ չունեմ այսպես ենթադրություն անելու, դա մասնակետների, բայց եմ էր երկում ամենի ձածկատմփոցանող են, մասնակետը գիսա, մասնակետը, վարչապետը թղթագից է, մույսը չգիտեմ լրդես է, մույսը կորձագալ է, ինչ ես ուզում, ուզում ես ճիշտ ենթադրություն, մի բան պիտի փրկվեն, ձածկատմփոցանեն գնա. Ինչ ա եղել որ, 15-ից զինվոր ա զոհվել իրենց համար, ես աբիգարների համար 15-ից զինվոր է, ինչ ա եղել, 5,000, 7,000 հազարավոր մարդկանց անտամալուց սարքին ջահելներին։ Դե մի գեներալ քաղաքական պատգամավոր կա, ասում է լավ է գոնե 15 էր կարող էր եւ 20 լինել։ Իրենց համար 15 մինուս 20 մինուս մագաս պլյուս մինուս իրենց համար նույնն է, հիշում ես, իրենց համար այդպես էին խոսում, թիվեր էին ասում զոհվածների, ասում են ես կամ մինուս, ես կամ պլյուս, ամոթա, ամոթա, միջև այն ժամանակ, որ մի իշխանություն, որ Գուրսկը եսպես պաշտպանում է հայրենիքը, պաշտպանում է գարավարություն, իշխանություն, ազգ, հայրենի հող, սահման, ամեն մեկ զինվորին քուրքուրալ է պետք, իսկ այս մարդիկ չունեն, ոչ կամք ունեն, ոչ միտք ունեն, ոչ մի բան, իրենք պատրաստ չեն, այս երկիրը միայն կանտում են, կանտում են, կանտում են, կանտել, կանտել մինչև վերջ, ինչքան կարելի է խոսել, հետո մենք կանկատվում ենք, թե ինչու այսպես, ինչու այսպես, մինչև այն ժամանակ, որ եկան, կանտեցին ազգ, բանակ, մտազողությունը, այդ քաղապարը թուլացրին, չնչեցին, վերացրեցին, այսպես պիտի լինի։ Պարոն Աճեպյան, հանրության ուշադրությունը գրավեց այն, որ ինչ պայմաններում էին հա զինվորները մնում, միթե մենք պատերազմից 2 տարի անց չենք կարող այդ զինվորներին ապահովել գոնե մինիմալ հա հնարավորություններով, որ ինչ-որ մի համայնքային տան մեջ չմնային, թե պետ Ալեն Սիմոնյանի կարծիքով այն բավականին լավ վիճակում էր։ Հիշում ես ամիսներ առաջ զորանոցներ զախուի էին դրել, մարդիկ զորանոցներ են զախում, դրա համար էլ նոր զորանոց չեն սարքել, միտք չունեն սարքելու, այդ վնասված զորանոցը, որտեղ երեխեք մնում էին, այդտեղ ոչ մի նորակություն չեն սկսել, այդ մեզ բաժանել են, ինչ սել է, զինվորը պիտի այստեղ, կարևոր չէ, լավ, ամոթ տան չէ, եթե իմանայինք, ասենք, լավ, այդ վնասված զորանոցը ընթացքի մեջ է նորոգման և ժամանակավոր պաշխել են դների մեջ, քյուղի մեջ, հասկանալի է, բայց թե գուզ, որ պաշխել եք դների մեջ, քյուղի մեջ, պիտի դարական պայմանները ապահովված լինի զինվորին, ինչ սել է, զինվոր, էդ է ֆեդայի է, էդ 91 տվի, 90 տվի, 92 տվի ֆիդայներն են, ֆիդայները ավելի լավ էին ապրում, ֆիդայները ստեղծում էին, սարկում էին մի բան, սրանք խեղճ երեխեքին ինչ տեսակ են վերաբերվում, հետո կծում են հանցանքը սպաների վրա, սպաներն էլ մեղ չունեն, որովհետև սպաների մեծամասնությունը մնացել են այն ցածրակույն սպաները, որոնք փորձառություն չունեն, Նիկոլը եկավ չեկավ, երկրաբանին գտնելուց հետ անցավ բանակը քանթելու, սկսեց ամենահմուտ սպաներից, այն սպաներից, որոնք զինվորական ակադեմիաներ վերջացրել են Մոսկվաներում, տարբեր երկրներում, հմուտ, փորձառու, իրանց սիրտը հոգին, բանակին մեջ դրած, բանակը բանակ սարքելու դարիներով, այդ մարդկանց, ովքեր ամագ ունեն բանակի մեջ, բոլորին բանակից հանեց, մնացին այն վիրավորել չեմ ուզում, իմ գլխի վրա դեղ ունի ամեն մի զինվորական, բայց փորձառու սպաները, մեծամասնությունը այսօր չկան։ Կարծում եք այն ամենայնիվ սխալ էր կորպուսի հրամանատարական գրեթե ողջ կազմին հա հեռացնելու ծառայությունից։
Նախ կնությունը թող բարձր, ով է մեղավոր, մեղքը որտեղ է եղել, հանսանքը որտեղ է եղել, իրենք են, վերևներից են ամենամեծ մեղավորը եւ անմիջապես եզրագացություններ արեցին, որ այսպես եղել է, այնպես եղել է, պատմություններ սարկեցին ու անմիջապես մեղավորներ կդան, որ իրենց վրայից թոթափեն պատասխանատվությունը, էլի թող եթե մեկը գա մեղավոր հանցա գործից անեն, մյուսին փանդարգեն, բայց ուր է եզրագացությունը, կնիչների եզրագացությունը ուր է, լաբորատորի քիչ առաջ խոսում էինք, ուր է, ինչ է, ինչից է սկսել, այդ ինչ արագ քննություն արեցին, վերջացրին, իմացան անմիջապես ժամեր ետ ու եզրագացությունը սրանք գործեն անեն, նրա իրենց վրա են թոթափելու մեկ ձևն է էսի, մեղքը իրանց վրա էլ թոթափել, վերջ, էդա, սրան մեղավոր, նրան մեղավոր, գաղա ոչ մի մեղավորություն է չունի էդի, բայց ամենիշապես ժողովրդի աչքին, դեսակ, դեսակ, էդի մեղավոր, էդի մեղավոր է, սրան հանեցինք, նրան բաժեցինք, էդ մեջ չի, ռիպորտը ուր է? Հիմա նաև ընդդիմադիր դաշտում քննարկում է, թե պետք է պահանջել Սուրեն Պապիկյանի հրաժարականը, թե միանգամից Նիկոլ Փաշինյանի, ինչ կասեք այս մասին, հա, ի վերջո այսքանից հետո պաշտպանության նախարարը պետք է հրաժարական տար, թե հաշվի առնելով, թե ով կարող է լինել հաջորդը, պետք է Սուրեն Պապիկյանը մնա։ Գիտեք, ցուկը գլխեն գոդի, ամբողջ ՍԿԲ-ն Նիկոլը եւ իր ռեժիմը, Տայֆան, պետք է որ ծերպազատվենք, բայց հիմա հրեշի կլուխը չես կարող գոդրել, եթե կարող ես ոչը չարտել, ոչը չարտել, Բաբիկյանին հրաժարականը ստիպի, ոչինչ, Բաբիկյանը հրաժարական թող կա, ու Բաբիկյանից վատն էլ գիտեք պիտի կա, ավելի վատը պիտի կա, այդ էլ տաս տողլնի 680,000 այն մարդկանց, ովքեր այս իշխանությունը բերին, այսօր ինչն է նորմալ էր, որ մեկ նախարարությունը, որ մեկ ոլորդում, ինչն է ճիշտ էր, ամեն ինչ կանտված է մեր երկում, ամեն ինստիտուտ, պետական ինստիտուտներ կանտեցին, ոչ մի նորմալ բան չկա, էկոնոմիկայի նախարարից է սկսած, պաշտպանության նախարարից է սկսած, արդակին գործոց նախարարից է սկսած, ի՞նչն է նորմալ, ի՞նչն է նորմալ, երկիր է մնացել, գաբիկների իշխանություն, մի հատ ինձ նորմալ մարդ տվեք, թե գուզ մի հատ հիշենք, վերադառնանք 2018 թվականին, հեղափոխություն էին անում, ովքեր էին Նիկոլի գողքը գանկնած, Նիկոլներ գողքը ովքեր էին գանկնած, մի հատ մարդու նման մարդ կար, մի հատ հայտնի մարդ կար, մի հատ մարդ կար, որ հայրենիքի ազգի համար մի գաթի կրդինք արույն թափած է, փողոցայիններ էին, եկան դարան նախարար, քանթեցին երկիրը, քանթեցին ամեն մի նախարարություն, բագեցին Սփյուռքի նախարարություն, գդրեցին գաբը Սփյուռքի հետ, նեղացրին, գողոպտեցին Սփյուռքին, դե 2018-ին ընդդիմադիրներից էլ շատերը կային, որ Նիկոլի կողքին էին, ուրեմն այս փոխվեց 21 թվականից հետո, գիտեք ինչ, ես չգիտեմ ովքեր կային, բայց Նիկոլը ուր որ գնում էր, իր գողքը ովքեր էին, գրթությունը ինչ արին, 6 տարեկան երեխուն սեքս սովորացրել, չգիտեմ ինչ էր էդի, Լազարոս էր, Ղազարոս էր, մի բան կար Իստանբուլում, մի դստորակրեին, ծասակրքեր փոխել, պատմություն հանել, զինավարժությունը արգելել, ամեն ինչ արգելեցին, հիմա էլ ԿԳՄՍ-ի նախարար Ժաննա Անդրեասյանն է, ով նշտեղին ֆաշիստ է, հետո էլ դանդում ասում են, այն գինը, որ չի ամուսնացել, երեխա է ուզում, պետությունը իրեն գֆինանսավոր է, ինչ ասել է, արդեն ազգի ընտանիքներն են քանդում, փճացնում, գինը պետի հղիանա, պետությունը օգնե, երեխա ունենա, առանց հայրի մեզան, ուր մնաց ընտանիք հասկացողությունը, քանդում են երկիրը, արմադից քանդում են, արմադից, Թուրքը ֆիզիկապես 2015-ին 2 միլիոն հայ շարտեց, սրանք ոչ թե հայ են սպանում, մեր արմատն են արդեն որդոդում, այսպես որ կնա, որդոդած է արդեն,
Մեր արմատները սկսել են վնասվել։ Այս մարդիկ եկել են ոչ թե ԿԲ գործեցյալը, ոչ թե հայ ասկին միան ֆիզիկապես, այլ մեր արմատներն են թունավորում։ Սպանում են մեր արմատները։ Եղերնից հետ արմատնից ուժեր էր, նորից զարգեցինք, նորից աջեցինք, նորից շադացանք, բայց այս մարդիկ այնպես են անելու, փճաստը սահման են ուզում բացել, խաղաղություն են, ավեր, ես էլ խոսելու բան չունեմ, ամեն ինչ խոսել եմ, ամեն ինչ բացատրել ենք, ամեն ինչ բարգանալով, չայնանալով, հանքիս, ինչ անեմ, ինչ անեմ, Նիկոլը պետք է գնա, Նիկոլից պետք է մեր ազգը ծերփազատվի, հազար անգամ ասել եմ, հենց Նիկոլը գնաց, մի դարուց մեր փանակներ կդզվի, երկիրներ կփոխենք, ամեն ինչ հետ կվերակառուցենք, պարտաստվող փանակի մասին խոսելով, մեր հմուտ սպաները ողջ առողջ են, թեկուզ այսօր համագարկի մեջ չեն, ամիջապես հետ գրավիրվեն պաշտպանության նախարարություն, առաջ նախկինից էլ ավելի լավ գվերականգնեմ մեր բանակը, այդ մարդիկ գիտեն որտեղից սկսեն, որտեղից գործը ավարտեն ու փորձ ունեն, փառք Աստծո ողջ են։ Վերջին ողբերգական դեպքը ստիպեց, այսպես ասած, Արցախի մասին մի քիչ-քիչ խոսել, պարոն Աճեմյան, սակայն 40 եւ ավել օր է Արցախը գտնվում է շրջափակման մեջ, հոսանքը, այսպես ասած, մի քանի ժամ են տալիս, կտրոնների են անցել Պարենի եւ Հացի հետ կապված։ Ինչ կարող ենք անել ի վերջո, այս ճանապարհը ինչպես պիտի բացվի։ Մենք ինչ կարող ենք անել, 92 թիվ ես տեսել եմ, 92-ի սկիզբը դեռ Շուշին ազատագրված չէր, տեսել եմ ինչպես Արցախցին ապրում էր։ Էլի ճանապարհ չկար, միակ ճանապարհը օթային էր։ Օթից հասնում էին ամենաանրաժեշտ թեղորայքը, Սայլարգա եւ այլն։ Այդ էր ամենակարևոր բաները, օտային ժամփով մեր ուղղաթիրները, օտանավները մեկ-մեկ հասցնում էին, որովհետև քիչ թե շատ այդ ժամանակ Հայաստանի իշխանությունը գամք ուներ, ժողովուրդը բահանչում էր, ժողովուրդը Արցախի կողքը կանգնած էր, Հայաստանի ժողովուրդ եւ Արցախի ժողովուրդը երազներ ունեին եւ Հայաստանը օգնում էր այդ ժամանակ։ Իսկ Արցախցին թիմանում էր ամեն դժվարության, Արցախցին նորեն կթիմանա։ Արցախի մեր ժողովուրդը թարերով ինքը ուրիշ սորտի հայ է։ Այդ լեռներում ամեն տեսակ զրկանք տեսել է, երբ բազմության մեջ հայության մնացած հատվածը չի տեսել, իրենք տեսել են, փորձ ունեն, իրենք Դավիթ բեգեր են տվել, Մխիթար սպարաբետներ են տվել, նորից իրենք կթիմանան։ Նաք շուտով քարունգուկը ջինգալո հացով էլ գաբրեն, խոդերով գաբրեն, գթիմանան, ողջ կմնան, հագարակ ամեն տեղության դժվարության, բայց հարցը է դա, որ մերոնք ինչ են անում, Հայաստանը ինչ է անում, հետո գար բայկար է ժամանակ, հիմա չգիտեմ ես ինչ ասեմ, ոչ Արցախի իշխանութեն են ես գոհեմ, ոչ էլ Հայաստանի իշխանության են։ Եթե ելներ 92 թվի իշխանությունը Արցախում, որ գար մի իշխանություն, գար մի ղեկավարություն, որ բայկարի վճռագամությամբ լցված էին, այսօր ես այդ բայկարը չեմ տեսնում։ Հիմա պաշտոնական Երևանը ասում է, որ հիմա պատկերացրու Արցախում մեկը որոշեց 500 հոգիով հարցակվի այդ ճանապարհը փանա, զինված փանա այդ հետքը, ետքը ինչ ալնելու, Հայաստանը օգնելու, որ նորից պատերազմը սկսավ այդ պատճառով, Հայաստանը օգնելու, թե դա էլի ասելու, մենք կապ չունենք Արցախի հետ, երբ որ այստեղի իշխանությունը կփոխվի, Հայաստանի իշխանությունը կփոխվի, հետ գլուխը, հայրենասերները կկան իշխանության, Արցախցին այդ ճամփան իր զենքով կփանա ու կմիանա Հայաստանին, ինչպես որ ժամանակին զենքով բացավ այդ միջանցքը եւ միացավ Հայաստանին, նույնը նորեն կանի Արցախցին, բայց դրանից հետ Հայաստանի իշխանությունը պետք է իրան ստիգունք կանգնի, իսկ այս մարդիկ այսօրվա թերթափարող աբիգար ձախված դավաճան իշխանությունը
Ձերքերը գլավա։ Այդ ժամփան բացողներին էլ գարգա բռնի հանցնի Ադրբեջանին։ Այսպես սրիգաներ են սրան։ Տեսեք, քաղաքական պատգամավոր Հակոբ Ասլանյանն ասում է 70 տարի Արցախը Ադրբեջանի կազմում էր։ Ուր էիք, ինչու՞ չէիք գոռում, որ Արցախը երբեք չպիտի լինի Ադրբեջանի կազմում։ Կոմունիստների ժամանակ, կոմունիստները իրենք այդպես ուզել են, Ստալինը այդպես ուզել է 70 տարի ով գարա պերանը փանալ։ Ով գարա պերանը փանալ սովետի ժամանակ։ Միջև որ թվական ցեղասպանության մասին միջև իսկ անկախությունը 1991-ի որ Հայաստանը անկախացավ, սովետական Հայաստանի դպրոցներում երեխեքը չէին գիտեր իսկական պատմությունը Եղերդի թե կամ Սարդարաբադի։ Հակառակ որ Սարդարաբադի հուշարձան գար եւ Եղերնի հուշարձան գար Հայաստանում, այն էլ 50 տարի հետ, 60 տարի հետ սարկել էին, բայց չէին ուսանեցնում, չէ՞, այդ պատմությունները, ճիշտ չէին սովորացնում։ Անչլանիկի անունը դալ է արգելված էր Հայաստանի մեջ։ Եղերնի մասին խոսել արգելված էր։ Բայց պարզվեց սովետական կառավարությունը ասում է 70 տարի ինչու՞ չեք ասել, Արցախը մերն է։ Այդ ինչ խելացի ստեղծագործություն է։ Ինքը չի ասել, ասողը ասել է, սպիրտն է ասել։ Մենք սպիրտի մեջ ավելի լավ գիտենք Արցախի պատմությունը, քան այստեղ Հայաստանում ապրող հայ մարդը։ Ու շատ է պրիզնատ եղել են, ասում են Օպերաս, որ դուք ավելի լավ գիտեք, իմացել եք, թե Արցախ եղել է Ղարաբաղ եղել, մենք այստեղ Հայաստան մեր քթի տակ չէին իմանում, որ Արցախ կա, Ղարաբաղ կա։ Ում մեղքն է դի։ Պարոն Աչեմյան, Սփյուռքի ձայնը 40 եւ ավելորը գրեթե չի լսում։ Հա փոքրիկ ակցիաներ եղան, այն էլ դաշնակցության, հա փոքրիկ նախաձեռնություններով, այսինքն համազգային Սփյուռքը կարծես թե շատ ակտիվ չի Արցախի փրկության հարցում, ինչու՞։ Գիտեք, երբ որ ես գրագի մեջ եմ, կամ լոգաչկի դեմ այստեղ խեղդվում եմ, դու իմ գողքս ես, առաջինը դու ինձ պիտոքնես։ Ոչ թե փողոցից անցած անցնող մարդը պիտի կա ինձ ազատի։ Արցախն է, Հայաստանն է։ Քթին դագը, Արցախը Հայաստանի քթին դագը, Հայաստանը ինչ անում, որ սպիրտը ինչ կարենա անել հերվից։ Եսի մի ուրիշ պատմություն է։ Եսի մի պատմություն է, որ Սպյուռքը, ասենք, 1 միլիոն մարդ ոդի ելավ Սպյուռքի մեջ, հետո ինչ ա փոխվելու։ Երբ որ Ադրբեջանի իշխանությունը, Հայաստանի իշխանությունը դագից իրենք ամեն ինչը որոշել են ու պեմատրություն են անում, Սպյուռքը ինչ կարա անել։ Բան չի կարա փոխել։ Ամերիկայի մեջ կոնգրեսին լավ տադաբարդես, սենատը տադաբարդես, Ֆրանսան տադաբարդես, հետո։ Տադաբարդեցին, արդեն տադաբարդել են։ Արդյունքը 0։ Պրոշյան համայնքում գտնվում։ Ֆրանսային գանչում։ Չէ՞։ Աբուշներգան այսօր ասում են Ֆրանսան թող գա։ Բուրկինա Ֆասոն, որ Բուրկինա Ֆասո է, ծիծաղում ենք։ Բուրկինա Ֆասոն երեք 24 ժամ առաջ 1 ամիս ժամանակ տված է ֆրանսական զորքերին Բուրկինա Ֆասոյին քաշելու։ Թողեք գնացեք ցերդուն, վրնդում են։ Դե Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահը եկավ Հայաստան եւ հարցին, թե ռազմական օգնություն կցուցաբերեք Հայաստանին, ծիծաղեց։ Այսքանից հետո մենք ինչ կարող ենք ակնկալել արևմուտքից, որովհետեւ վերջերս Եվրախորհրդարանն էլ բանաձև ընդունեց եւ իրենց հիմնական շեշտադրումը նաեւ այն էր, որ ռուս խաղապահները անգործությամբ են զբաղված, իրենք թող գնան։ Արևմուտքից բան ակնկալելը ամենամեծ դխմարությունն է։ Արևմուտքը Հոկտեմբերի 27-ն էլ այսօր բարձ է, որ Արևմուտքի եւ Թուրքիայի մադգա մեջ է։ Արևմուտքը Հայաստանի անկախության առաջին մի օրից եւ ոչ միայն Հայաստանի, այլ բոլոր նախկին սովետական հանրապետություններին ինք ուզեցել է իր գողմը քաշի։ Դարձնե իր արբանյակները Արևմուտքի, ՆԱՏՕ-ի արբանյակ։ Մարդիկ դարիներով աշխատեցին ազատություն ռադիոգայաններով, սիվիլ միվիլ նետներով, չգիտեմ, սակունցներով, 1001 տեսակ սորոսներով, երգիրը կամաց կանթեցին, ադելություն տվին ժողովրդի մեջ, դեբիլացուցին, աբուշացրեցին ժողովրդին, քայլարա մերժի սերժի հասցրեցին,
Perin es işhanutyana, es işhanutyuna esor Hayastan, aremutki tırazon e. Tıjvara haskanalı. İsk aremutki uzat da inç yer. Araçım yoruz. Arsakyan harsı Lutfi İşah Azerbaycan'ın. Hayır mornan Türkiye'nin çinerem var. Türkiye'nin iren stivmek martne. Mişkankat ve es hayır imkuluğu çavatsnumen. Hayır inzayns hogen uzum. Hayır serasbankyan canaçumen uzum. Et harsı pagvi. Արցախյան հարցն էլ ճանաչենք Թուրքիայի հողային ամբողջականությունը, դաբանակարծ ունենք մեր Բահանջադիրությանը, Արևմտյան Հայաստանի մեր պատմությանը, Արցախն էլ լուծվի Իշահ Ադրբեջանի, Ադրբեջանը ուզած ծևով, Հայաստանն էլ իշտե մնա ապրի։ Է հիմա այնպես ինքնատ իշխանություն է գա, այնպես դվող, այնպես ինք իր աթորը, իր մաշկը բահելու համար իր դավաճանություններն է Այսօր նույնիսկ պատրաստ է Սյունիքը դալու։ Բայց Գուրգեն Արսենյանը քաղաքական պատգամավոր ասում է Գուրգեն Արսենյանը ով է։ Գուրգեն Արսենյանը ներողություն։ Իմ համար նստեմ Գուրգեն Արսենյանը այսպես։ Գուրգեն Արսենյան ով է։ Ով է ինք քաղաքական պատգամավոր։ Ինքը ով է։ Պատգամավորը ինչ է։ Պատգամավորը այսօր 10 միլիոն հայի մեր անսյալի պատմության, բանչագիրության եւ վաղվա օրվա ճակատագիրն է որոշելու։ Շատ փոքր է, չէ՞ միակ պատգամավորը էդի որոշե։ Ազգը պիտի որոշե, հավաքական ուժը պիտի որոշե։ Գուրգեն Արսենյանը կամ մույսը ասել, սահմանը փակվի, լավ գլնի։ Դա ոչ կար, դխմար, դու ինչ գիտես որ ազգի անունով խոսում ես։ Դեպուտատես, դու որոշ մի քեզ ընդրողների շրջապատ կներգրավես, մի օր մի բան օրենք մանցկացրել ես, այդ քեզ ընդրողների քեզ այդտեղ այդ աթորին փերողներին յանքը բարելավելու։ Նստեր ես ասկի ճակատագիրու պատմություն աբակա ես խոսում։ Դեպուտատերավ ի՞նչ եղավ։ Հետո։ Հետո, դեպուտատ է ինքը։ Թեպուտատես, ջանդավը թեպուտատելդես, այսօր դաս վաղը չկաս։ Հայոց պատմության մեջ քո անունը չի կրվի, թեպուտատի անուն չի կրվելու։ Պարոն Աճեմյան, բայց ազգն էլ, այսպես ասած, անտարբեր է իր ճակատագրի հանդեպ, հա, մենք գոնե այս վերջին պատերազմից հետո երկու տարիներին տեսանք, որ որևէ կերպ պայքարն էլ, այսպես ասած, մի սուարյուն չի ստանում, ի՞նչն է պակասում ի վերջո։ Բոլոր հրաբարակի շնորները, բոլոր նախկին հայտնի մարդիկ ոչ մեկը իր վրա պատասխանատվություն վերցնել չի ուզում։ Մահու գենացի պատասխանատվություն, ինք իր կյանքը վտանգելու պատասխանատվություն չի վերցնում, ես հետ եմ նկատել։ Մի բան, որ դժվարանում եմ, թեթևակի մագերեսային փաստադրել։ Միշտ Նիկոլի Կալը մենք մեր երկրում ունեցել ենք այնպես մարդիկ։ Փողել են ունեցել, զենքեր են ունեցել, ախրան եկել են ունեցել, ինչ ասես ունեցել են։ Դրանք ու են։ Այդ լավ ժամանակ, երբ որ իրենք աթորներ էին սպառածնում, երբ որ հարստանում էին, այսօր վախեցած շունը, որ ոչը քամագի մեջ քաշել, գերտը անգուն գնստի, այդպես նստել են այդ մարդիկ։ Ուր են։ Առաջին հերթին դրանք ուր են։ Այդ մեծ-մեծ գխոսային, այդ հերոսական ծևով գներգայանային, ուր են այդ դրանք։ Ովքեր են ամիսներով փողոցները փակեցինք, այս արինք վրան դրինք, ցույց արինք, այն քանի տարի է, ի՞նչ փոխվավ, ովքեր էին։ Ժողովուրդը հետո մի դեղ եկավ 100 հազարով, 150 հազարով, հիաստապեցին։ Ուր են։ Ես չգիտեմ, ինչ ասեմ։ Մի բառ ասում, բայց մեկ բան հստակ գիտեմ։ Մեկ բան հստակ գիտեմ։ Հենց այսօր ընդրություններ ըլնի, այս ժողովուրդը չեմ կարծել։ Մեկ անգամ շվարեց, երկրորդ անգամ սխալեց, երրորդ անգամ նորեն նույն սխալը չի անի։ Ժողովուրդը չի անի։ 5% դեր, 10% 15%, թող դրակ 20% Նիկոլին ցանդան։ Դեբիլների միությունը։ Այս ժողովուրդը արդեն ինք իր մաշկի վրա ասկում է, որ կյանքը վատացավ։ Եվրոպայում մի բան թանգանում է, հազարներով մարդիկ ոտքի են ելնում, ցույց են անում։
կանկադվում են։ Իսկ մեր մոտ թրել են ժողովրդին մորթում են։ Ինչ ասեմ, այսպես ժողովուրդը, այս մեր ժողովուրդը արժանի է այս իշխանության, թող վայլեն։ Դարաբողը ովքեր են, քո եւ իմ նման մարդիկն ենք, որ արուն քրտիկ տապել ենք, որ հավատք ենք ներշնչել բոլորին, որ մեր երկիրը լավ ալնեում, մենք կբահենք, կբաշխենք, նորից պատերազմնի, նորից պիտի գնանք, 60 տարեկանից նորից պիտի գնանք գրվելու։ Իդեպ մենք կգնանք գրվելու, բայց իմանալով հանդերձ, որ ինչպես 44 օրյա պատերազմին մեզ դավաճանեցի, դարձյալ նորից մեզ դավաճանելու են, մինչև այն ժամանակ, որ Նիկոլ գա, ԿԲ գա, հաջորդ պատերազմին նորից մեզ դավաճանելու են։ Շատ քերեցիկ ծեով այս անգամ, այս անգամ շատ ավելի սիրուն պրոֆեսիոնալ ծեով, արդեն փորձ ունեն։ Այս մարդկանց միկը Սյունիքը դալնե, չեն կարողանում։ Այս մարդկանց միտքը Թուրքիան այստեղ բերելն է, Հայաստանը մտցնեն Թուրքիայի հովանու տակ, չեն կարողանում, որովհետև 102-րդ բազան դեռ այստեղ է։ Ուզում են Իրանին խփել, չեն կարողանում, որովհետև 102-րդ բազան այստեղ է։ Այս մարդիկ ձախել են երկիրը, ու դեռ ձախելու են։ Ու պատերազմը հերոս չէ, պատերազմը մտնելու է, այնպես պատերազմ Հայաստանի հողին վրա, Հայաստանի հողին վրա գրվելու է Ադրբեջանցին, Բարսիկը ու Թուրքիան։ Ու ռուսը։ Մեր երկրի հողի վրա Հայաստանը պատերազմի ծադերապեմ առնելու։ Շատ խճճված է։ Երանի խոսակցել Սերգեյ Շակարյանը այսեղ էլներ, այդ թեման էլ ինքը խոսեր։ Մեկ-մեկ բացադրել Սերգեյ Շակարյան, ափսոս էստեղ չէ, մեր գողքը չէ։ Հասկանում եք, դրանից խուսափել կարողանալու ենք, թե անխուսափելի է պատերազմը, պարոն Աճեմյան։ Մենք ինչ ենք ներգրավում։ Մենք մի հատ նավ ենք օդի մեջ, ոչ թե չերի։ Օդի մեջ նավ, օդանավ էլ չէ, նավ։ Այդ ենք մենք։ Կամին որ գոն փչես, այդ կոն կգնանք։ Այսօր վաթրության պետա։ Մի հատ փեդուր ենք։ Այսպես օդի մեջ կամին որ գոն փչումը գնում ենք այդ կոն։ Չի մնացել, չկա, մենք չունենք ծրագիր, չունենք նպատակ, չունենք։ Մենք միակ նպատակը այս իշխանությունների իրենց աթորը բահելն է, թեկուզ երկրի գեսն էլ գնա, ազգի գեսն էլ գոտորվի, չեք հասկանում։ Ու շուտով գտնի։ Հելը մեծ պատերազմը միջին արևելքի մեջ այնքան մոդալուտ է։ Երեք գիշեր դերեկություն եմ ստացել լուրերից, անտիական էքսպրես լրատվականը խոսում է, որ Բարսկաստանը 75 կիլո ուրանիում արդեն մաքուր 60% պատրաստ է շապատների հարց է, շապատների հարց, ամիսների չէ, շապատների հարց է, անգլիական քաղաքի սպասարկության դերեկություններով Բարսկաստանը ատոմական ռումբ կարա ունենալ, Իսրայելը դա չի կարում հանդուրժել, օգնություն է ուզում արևմուտքից, արևմուտքը չեն ուզում հիմա քիթերդին գողել Ուկրաինայի պատերազմը, միշտ այն ադեմ որ գա նոր ժագատ բանան։ Իսկ Իսրայելը ասում է, ինձ օգնեք, թե չօգնեք, ես խփելու եմ Բարսկաստանը։ Այդպես է մի հատ բան, որ բադահեց արդեն, էլ Սիրիան, էլ Իրաքն, էլ Լիբանանն, էլ աշխարհը խառնվելու է, արիթից օգտվելով, Ադրբեջանը կհարձակվի մեր վրա, թե Թուրքիան կհարձակվի մեր վրա, ինչ լաբիրինտոսների մեջ ենք մենք, հայտնի չէ։ Ախպեր ասում է, Թուրք բադուհանը ամուր փագի, հարևանիդ կողմի հանի, իսկ մենք մեր թերները, բադուհանները 5 տարի է փացել ենք։ Երբում էս հիմա ինչ որ պիտի ասեմ, 3 տարի առաջ եմ ասել, դո Մոսադն էր, CIA-ն էր, թուրքական քաղաքի սպասարկության էր, ֆրանսական, աշխարհի բոլոր լրտեսները քաղաքի սպասարկությունը Հայաստանում իրար ինֆորմացիա են փոխանցում, դարելա լրտեսների ազատ միջավայր։ Այսեղ հանդիպում են, ուտում են, խմում են, իրար ձախում են, իրար ինֆորմացիա են վերցնում, ինֆորմացիա են տալիս, Հայաստանի դատն են փորում։ Լրտեսների բանը դարել մեր երկիրը։ Մի երկիր, որ
ոչ թե միան իշխանությունը զավթեցին, այսօր քանի տարի հետ ակնհայտ է, հստակ է, որ ոչ թե միան իշխանությունը զավթեցին, աթորները զավթեցին, այլ մեր քաղաքի սպասարկությունը մեռած է, թաղված չէ. Այսօր մենք ազը ասում ենք, ուր է, ինչ ազը, ում են բռնում, ինչն են պաշտպանում, ինչն են ճշտանում. Այդտեղ է փանագի նման, ինչ կա խելքը գլուխը ազը դղեք, գործ են համել են, լագոտ լուգուտներ են պեղել լցրել են այդտեղ. Չգիտես ինչ է կատարվում, մի երկիր, որ իր քաղաքի սպասարկությունը վերջացել է, փջացել է, զերո է. Ինչ ակնկալիք ունես, ինչքան քո բանակը դե հզոր պետք է լինի, այդքան է քո քաղաքի սպասարկությունը. Սրանք նստել են լայ-լայ են անում, սուդից, բեխավոր Անտոն ինչերա խոսում, գիշեր սերեք, սրանք ամեն ծրագրավորված, ժամանակ սպանն են, հարմար առիթով երկիրը ձախ են, քոնե լավ թող մտածեն, դրանք ո՞նց են փախնելու, որը որ գկա։ Պարոն Աճեմյան, ի դեպ Երևանից քիչ հեռու գտնվող Պրոշյան համայնքում տեղակայված պաշտպանության նախարարության նախկին շենքում արդեն 4 տարի մարդկա մի քանի ամիս ազատամարտիկներ, կամավորներ ապրում են, և այսօր արդեն 5-րդ օրն է, հոսանքա զրկված են, և անգամ նրանց հարցը փաստորեն ենք չեն կարող անել։ Ես միշտ մա չէի իմանում, որ այդ նախկին պաշտպանության շենքում մարդիկ են ապրում, բերել են մարդիկ, երբ են բերել, որտեղից են բերել, չեմ իմացել, անգերս, երեք մի բան տեսանք, կիսատ վրած լուր էր, մի քանի տարիներ շարունակ, որտեղից են բերել, անօթևան մարդիկ են, ովքեր տեղ չունեն գնալու և հայտնվել են այս տարածքում, ու այս մարդկանց խնդիրը փաստորեն ոչ թե Նիկոլի իշխանությունն է բերել այդ մարդկանց հետ տեղ դրել, թե ավելի շուտ վերջին ամենայն դեպս իրենք պնդում են, որ 3-4 տարիների ընթացքում, այսինքն այս իշխանությունների օրով, և այդ մարդկանց ուզում են դուրս անեն, այո, ինչպես գնան և ուր գնան ազատամարտիկներ, ովքեր ասում են, որ մենք ազատամարտիկ ինչ եղավ, ազատամարտիկ որ եղավ, այսինքն հա հայրենասիրությունը մի բան է, ու նաև դրամապանական հասկացողությամբ հայրենասերելն էլ ուրիշ բան է, ազատամարտիկ է, հայրենասերը բան չունեմ ասելու, բայց այդ նույն ազատամարտիկների մեջ Նիկոլի գող կգանքնած Նիկոլ Պերողներ չկային, չկան, միջև այսօր էլ կան, ինչ անեմ, իրենց գլուխը, իրենց ճակատագիրը, իրենց ընդրությունը, ապակա գա, գա, թողս են, ու վայլեն, այդ մարդիկ, այդ մարդկան, լսի, լսի, Մոնտե Մելքոնյանն էր ազատամարդիկ, արե աղբեր էդել ազատամարդիկ, ուրիշ ինչ պետք է սպասարեմ քեզ, 90-ական է գարվա երդասարդ ես լարջեց է, մեզ երկը հիշեն, 90-ական թվականներին էր գար, քաղապարական ազատամարդիկ, հայրենասեր, ու էրը աղբեր ազատամարդիկ, էդել էր հայրենասեր համարվում, այսին ազատամարդիկ եղավ, ինչ եղավ, հետո որ մեկ ազատամարդիկ մեջտեղ մնացել է, նախկինների օրով չկա ազատամարդիկ, որ քոնե դուն չեն դվել, փողն են դվել, բայց մեկը խումար ա խաղացել, մյուսը խմիչկա խմել այդ փողը, էլի մնացել է անդուն. Նախկինները այդ հարցը արդեն լուծել էին, 99% լուծել էին այդ հարցը, այսօր ո՞նց է լում ազատամարտիկը անդում։ Առաջին պատերազմից հետո ունեցանք ապրիլյան, 44-օրյա պատերազմ, Մոնտենել էր ազատամարտիկ, Բեդոնել էր ազատամարտիկ, Աշոտ Ղուլյանն էր, որ մի Ազգադյանն էր ազատամարտիկ, արա աղբերն էր ազատամարտիկ, հերիկա իրար նմանացնենք, ազատամարտիկ եղավ, գարձես չգիտեմ ինչ եղավ, քաղաքակետ եղավ կամ սուպեր հայրենասեր եղավ, չգիտեմ այդպես։ Պարոն Աճեմյան, մենք այսպես ասած տրամադրություններով օրեր անց նշելու ենք բանակի կազմավորման օրը, ինչպես պիտի նշենք, որտեղ չգիտես ինչու ստացվում է այնպես, որ կամ անկախության օրվան ընթառաջ, կամ բանակի, հա, արդեն որ 3-րդ ամյակն է, մի բան տեղի ունենում, որ այն չնշվի անպայման։ Ոչ թե անպայման չի նշվի, այս մարդիկ մտածություն չունեն, իրենք եկել են բանակն էլ քանդել ու անկախություններ, ոչ անկախություն կդոնեն, ոչ էլ բանակի օր կդոնեն,
Ինչու՞ պիտի դոնեն, երբ որ իրենք քանակի ու անկախության թշնամին են։ Ակնդալիք ունես, որ պիտի դոնեն, մահանամը պիտի գտնեն ու փախտեն, չանեն էլի։ Անցյալ տարի որ 30 ամյակն էր մեր քանակի։ Ինչ արեցին, ոչ մի բան։ Մենք մի քանի ընկերներով, ազատամարտիկ ընկերներով գազմագերվեցինք մեր կարողության սահմաններում մեջ, Շարենցավանում, մեծ միջոցառում։ Այս տարի եւս ենք գրկնում եւ ավելի լավ փորձ ունեցանք երկրորդ տարին է այս տարի 31 ամյակը մեր բանակի Չարենցավանում շաբաթ օրը ժամը 12-ին հավաքվելու ենք գնանք բանկյոն երկեթը մրցույթներ ալնելու չգիտեմ երկար բարակ օրվա հայդակիր գա հրավիրված են զոհվածների ծնողներ հրավիրված են շատ մարդիկ նախկին զինվորականներ եւ ներկա եւ այլն միջոցառումը կազմակերպել ենք ինչը ֆինանսի գնահատի շնորհակալ եմ իմ ընկերներին ովքեր բոլորը աջակցեցին այդ բավականին մեծ Գոգիկ Գումարով կազմակերպում ենք այսօր ինչ կմաղթեք բանակին եւ ինչ եք ակնկալում այսօրվա բանակից այսօրվա մեր բանակը շախշախված է այսօրվա մեր բանակը վիրավոր է հիվանդ է բանակ հասկացողությունը ըլնի նոր սերունդին թե հին սերունդին ամեն մի քիդագից հայ մարդու հոգու մեջ զինվոր գա որովհետև մենք ունեցել ենք հզոր բանակ ապրել ենք համտեսել ենք այդ հաղթանակները եւ ամեն մի իրական հայրենասեր դղա մարդու մեջ գա իսկական զինվոր Ինչքան էլ իրենք մեր բանակը կանթեն, մեր հոգու մեջի դիբար, մակուր, հերոս, հայ զինվորի նկարակիրը չեն գարասպաններ։ Մենք էլի կվերադառնանք եւ կվերագանքնենք մեր բանակը։ Դեռ լավատես եք, փաստորեն։ Այո։ Լավատես եմ, նորից կրկնեմ։ Ոչ կո, ոչ իմ, ոչ մեկիս մեջ այդ իրական զինվորը չեն գարասպաններ։ Մենք եղել ենք մի անգամ զինվոր։ Ու գմանանք միշտ մեր կյանքի վերջ զինվոր, իրական դիպար զինվոր։ Շնորհակալ եմ։